Բարի լույս սիրելիներ։ Երբեմն տեսնում եմ մարդկանց, որոնք ամեն ինչ անում են, որպեսզի իրենց եսը հաստատեն կյանքում։ Այլ կերպ ասած, փառք են փնտրում այս կյանքում, բայց սխալ ճանապարհով են փնտրում, եւ սխալ է իրենց փնտրտուքի ամբողջ նպատակը, որովհետեւ այս կյանքում իմ իշխանությունը չէ, որ ես պիտի հաստատեմ։ Այս կյանքում իմ դիրքը եւ ձևը չէ, որ ես պիտի հաստատեմ։ Ինձ հաստատում է այս կյանքում Աստված, ով ինձ ուղարկում է այստեղ կամ այնտեղ, որևէ վայր, որևէ տեղ, որևէ մեկի հետ հանդիպման, որպեսզի իմ միջոցով այդ վայրը կամ այդ տեղը կամ այդ մարդիկ ինչ որ ձևով հաղորդակից լինեն Աստծո հետ։ Իսկ այն մարդիկ, որոնք իրենց եսն են փորձում հաստատել ամենուր, որ հայտնվում են, անշուշտ դժվարությունների առաջ պիտի կանգնեն։ Որովհետև ես հաստատող մարդը երբեք պատրաստ չէ ծառայելու։ Նա չի սիրում ծառայասիրություն չունի, նա սիրում է իշխանություն, նա սիրում է ինքն իրեն իշխանի տեղ դնել, եւ սա կործանարար է, որտեվ այդպես էր նաեւ Սատանան, սիրում էր իշխել, ոչ թե ծառայել, ինչպես որ հրեշտակներն էին նախատեսված Տիրոջը ծառայելու համար։ Այս իմաստով տեսեք, թե Հովանու ավետարանի մեջ Տեր Հիսուս Քրիստոս ինչ է ասում։ Ով ինքն իրենից է խոսում, իր համար է փառք փնտրում, իսկ ով փնտրում է նրա փառքը, ով իրեն ուղարկել է, նա ճշմարիտ է եւ նրա մեջ սուտ բան չկա։ Օրենքը ձեզ Մովսեսը չտվեց, բայց ձեզնից ոչ ոք օրենքը չի կատարում։ Ինչու եք ուզում ինձ սպանել։ Ժողովուրդը պատասխան տվեց ու ասաց. Քո մեջ դև կա, ով է ուզում քեզ սպանել։ Հիսուս պատասխան տվեց նրանց ու ասաց. մի գործ արեցի եւ ամենքդ զարմացել եք։ Մովսեսը դրա համար ձեզ տվեց թլպատությունը, թեև այդ ոչ թե Մովսեսից էր, այլ հայրերից։ Եվ շաբաթ օրով մարդ եք թլպատում։ Իսկ արդ եթե մարդը շաբաթ օրով թլպատում է, որպիսի Մովսեսի օրենքը չխախտվի, ինձ վրա եք բարգացած, որ շաբաթ օրով մի ամբողջ մարդ փրկվել է։ Եվ այսպես շարունակ։ Ուրեմն սիրելիներս, ով իր փառքն է փնտրում, նա չի կարող հասկանալ Քրիստոսին։ Ով իր փառքն է փնտրում, նա չի կարող օգտակար լինել մարդկանց։ Նա կփորձի ամեն ինչ անել, որ մարդկանց օգտագործի իր փառքը հաստատելու համար։ Եվ դա կործանարար է։ Այսօրվա հոգևոր նախաճաշի պատգամը հետևյալն է, որ ամեն ինչի մեջ սիրենք ծառայել, սիրենք Տիրոջը նվիրված մեր քայլերը կատարել, անկախ այն հանգամանքից, թե ով ինչպես կհասկանա, ով ինչպես կընդունի, ով ինչպես մեր գործը կգնահատի, երբեմն կարող է մեր ճշմարիտ գործը որակավորեն որպես փառասիրություն, մեր ճշմարիտ գործն ու ծառայությունը կարող են որակավորել որպես Աստծուն հակառակ գործ, բայց դա չէ էականը։ Էականը այն է, որ պտուղներ է տալու ճշմարիտ բարի արարքը, որ ծառայության մեջ է, եւ այդ պտուղներով ճանաչելի են դառնում յուրաքանչյուր մեկը որպես քրիստոնյա, որպես Աստծո հետևորդ։ Ուրեմն մենք էլ թողնենք բոլոր տեսակի մեր անձնական ապրումները, սպասումները, մեր պատկերացումները եւ տեսնենք Քրիստոս ինչ է ուզում մեզանից։ Մեր կյանքից ինչ է ուզում Տերը, ինչ կարող ենք անել, որպեսզի իր փառքը մեծանա մեր միջոցով մարդկանց առաջ եւ վերջի վերջո մեր կյանքի մեջ, որովհետեւ որտեղ Տիրոջ փառքն է, այնտեղ ճշմարիտ Աստվածպաշտության պտուղներն են։ Բարի եւ խաղաղ օր ձեզ բոլորիդ։ Աստված օրհնի ամենքիս։